երազել, այստեղ անընդհատ նույն բանը է խոսվում, նույն խոսույթն է տարածվում, բայց այնպես չի, որ այդ մեր մեղքն է, ձեր մեղքն էլ դուք վերցրեք, բայց ուզում եմ ասել, թե ինչ ենք այս ընթացքում, որ այսքան վիրավորական եւ այլն եւ այլն խոսքեր, ուզում եմ ասել, այս ընթացքում կառավարության կողմից 65 եւ պլյուս տարիքի բոլոր մեր տատիկ պապիկներին, հայրերին եւ մայրերին անվճարն ու ապահովագրական վճարի պետության կողմից վճարվող գումար ապահովագրությամբ մեր տատիկներին, պապիկներին, հայրերին եւ մայրերին հունվարի 1-ից ըստ էության հիվանդանոցում սպասարկելու են անվճար։ Հասկանում եմ, որ այս լավ երևույթներից ընդդիմությունը տվայտվանքի մեջ է ընկնում, չգիտեմ, մեր լեզվով ասած բեկբեկվում է, քրքրվում է, բայց դե ամեն դեպքում մենք անում ենք ու անելու ենք ու հարգելի հայրենակիցներ, պատկերացնում եք, չէ՞, այս մասին օրինակ չբարեհաճեցին, գոնե մի հատ ասեն, շատ լավ բան եք անում մեր տատիկները, պապիկները, հայրերն ու մայրերը, օրինակ իրան ժամանակ, երբ փող չէին ունենում բուժօգնություն ստանալու, մնում էին ընդունարանում նստած եւ վերջում չէր երևում նրանց ճակատագիրն ինչա լինելու, որովհետեւ մի բժիշկ մոտ չէր գալիս։ Հիմա մենք այդ հարցը լուծում ենք ու այդ հարցերը լուծելով առաջ ենք գնում։ Նաև ասեմ, որ սիրելի հայրենակիցներ, այս ընթացքում, որ այս ազգային ժողովում այսքան խառն ա, միմյանց փոխադարձ վիրավորանքներ, այս ընթացքում Պաշտպանության նախարարությունը, կառավարությունը, բանակը հունվարի 1-ից սարքեց 1 տարի 6 ամիս։ Հասկանում եմ, որ ծանր եք տանում, հարգելի ընդդիմադիրներ։ Նաև հասկանում եմ, որ ծանր եք տանում այսքան դպրոց, մանկապարտեզ, բուժ հաստատություններ, այսքան կառուցում, վերակառուցումը, վերազինումը, հասկանում եմ, որտեվ 26 թվականին, չգիտեք, ոնց եք գնալու այն համայնքներում, որ այս գործերն արվել է, ասեք, որ այս իշխանությունը ոչինչ չի անում եւ այլն եւ այլն։ Ու ինձ հետաքրքիր է, էլի, այս ճանապարհները, այս դպրոցները, այս բանը, երևի ինձ կպատասխանեք, կարող է ուզում եք գաք իշխանության, տեսել եք լավ դպրոց ենք սարքում, օրինակ, ասում եք, օրինակ, որ մենք գանք իշխանության, այս դպրոցները որ քանդենք, սրա արմատորեն ինչ փող է հանելու։ Այսպես մտածմունքներ ունեք։ Սիրելի հայրենակիցներ, եւ ես ուզում եմ ասել, որ տեսեք, այստեղ երեկ, եթե չեմ սխալվում, ընդդիմությունից պատգամավոր ելույթ ունեցավ եւ այստեղ մեզ ասում էր՝ վախեցեք Աստծու դատաստանից, եթե չեմ սխալվում, երեկ էր, ես այդ համացանցում եմ տեսել եւ ուզում եմ ես ասել, սիրելի հայրենակիցներ եւ ընդդիմադիր գործընկերներ, դուք, ասեմ, դուք մտածեք, վախենալու բան ունեք, թե չունեք։ Օրինակ, Աստծու պատժից պետքա վախենա սոցիալական ոլորտի այն մարդիկ, ղեկավարից մինչև ներքև, ովքեր անապահով ընտանիքներից 3 ամսվա թոշակ, նպաստ փող էին վերցնում, որ նպաստ գրեին, այ դրանից վախեցեք։ Վախեցեք այն Աստծու դատաստանից այն ժամանակ, երբ մարդիկ մարդկանց սպանելու հրամաններ են տալիս։ Վախեցեք Աստծու դատաստանից, որ մարդկանց գումարով գնահատական եք նշանակել։ Վախեցեք Աստծու դատաստանից, որ մարդկանց ունեզրկել եք, որ մարդկանց տները խլել եք, վախեցեք Աստծու դատաստանից, որ օրինակ մանկատան երեխաների տներն են գողացվել։ Վախենալու բան ունեք, թե չունեք։ Մտածեք, հարգելի ընդդիմադիր գործընկերներ։ Ես այս ամբիոնից ուզում եմ ասել նախ, այս թեման մշտապես ասվել է եւ ասվում է, եւ ուզում եմ ասել, որ որևիցե մի ընդդիմադիր քաղաքական գործիչ չդատապարտեց իմ երեխայի մասին գրված հոդվածները եւ երեկ նաեւ շարունակվում էր անբարոյականի ընտանիքների կողմից հարձակումը երեխաներիս եւ երեխաներիս անունների վրա։ Եւ ես ասում եմ, որ եթե այս, ըստ էության, դե հասկանում եմ, այդ գումարով, չգիտեմ, դրանց ոնց եք հաշվում, գլխով եք հաշվում, այսքան գլուխ, այսքան գումար, թե ուրիշ ձև եք հաշվում, ուրիշ մարմնի ուրիշ մասերով եք հաշվում, բայց այս անբարոյական ընտանիքներին ասեք, հեռու մնացեք, հակառակ դեպքում վստահաբար լավ չի լինելու։ Ուզում եմ ասել, տեսեք, երեկ մի զարհուրելի տեսարանի ականատես եղանք, երբ Կտրիչ Ներսիսյանի մի քանի աջակիցներ, եթե կարելի է այսպես ասել, կամ եթե կարելի է իրենց լրագրող ասել, գնացել էին եւ սադրում էին քահանայի կողքին կանգնած Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին եւ այնտեղ մի աղջիկ կար, ասում էր՝ ակաժներդ կկտրեմ, չգիտեմ, այս տեսակ ինչ-որ բան։ Ես այդ աղջկան ու իր շեֆերին ուզում եմ ասել, որ որևիցե մեկը եթե կշշկռվի Հայաստանի Հանրապետության քաղաքացու ականջ կփորձի կտրել կամ նման հայտարարություն կանի, իրանց շեֆերի ականջներն նես կկտրեն, կսարքեն չոբանի շուն։ Ասում է բանա, մի ասեք Տեր Արամ, որովհետև ինքը կարգալույծ է եղել։ Դե դու էլ մի ասեք Գարեգին, ասեք Կտրիչ Ներսիսյան, որովհետև ինքը խախտել է կուսակրոնության ուխտը։ Որովհետև ստեղ Հայաստանի Հանրապետության վարչապետն էս բաներ ասաց, խայտառակություն էր, ասում է եկեղեցու դեմ։ Ոչ, Հայաստանի Հանրապետության եկեղեցին հայ ժողովրդի եկեղեցին է, հայ քրիստոնյաների եւ հայ հավատացյալների եկեղեցին է, եւ որևիցե սրբապիղծեր այնտեղ մարդ ազատելու, ընդունելու ոչ իրավական, ոչ իրենց կանոնակարգով եւ ոչ էլ ոչ մի ձև չեն կարող անել, չեն կարող ազատել։ Եւ այո, ես ինքս կիրակի մասնակցելու եմ Հովհաննավանքում պատարագի եւ իմ հավատավոր ընկերներին, ովքեր իրապես հավատացյալ են եւ հայ առաքելական եկեղեցու հետևորդներ են, կցանկանայի իրենց էլ նաեւ տեսնել այնտեղ, բայց ովքեր եւ չեն կարող գալ հասնել այնտեղ, իրենց համայնքում մասնակցել պատարագների, որովհետեւ այս խնդիրներից հետո մարդիկ դեպի եկեղեցի չէին ուզում գնալ, քահանաների հետ չէին ուզում շփվել։ Ես իրենց բացատրեցի, որ դա Կտրիչ Ներսիսյանին չէ եւ կան լիքը բարեպաշտ քահանաներ, որոնց ծիսակատարություններին կարող եք մասնակցել։ Ասում է, մենք երիտասարդներին կհամոզենք կուսակցության, չգիտեմ, դաշնակցության մեջ, հա, դուք կարող եք, օրինակ, 2005 թվականից հետո ծնված մեր հայրենակիցներին ինչ-որ ձև, ինչ-որ բան համոզել, բայց դրանից առաջվա սերունդները, այդ որ չգնանք պատմական տարբեր դրվագներում, 91 թվականից ձեր գործունեությունը տեսել է։ 91-ին էլ ա տեսել, 6-ին էլ ա տեսել, 99-ի հոկտեմբերի 27-ին էլ ա տեսել, մարտի 1-ին էլ ա տեսել եւ այլն, եւ այլն, բոլոր ժամանակներ տեսել են։ Ես ձեզ խորհուրդ եմ տալիս, դու աշխատեք 2005-ից հետո ծնված մեր հայրենակիցների հույզերի վրա, որ կարողանաք գոնե մի քանի ձայն կորզել։ Ասում է, եկեղեցին կմնա, իսկ դուք կգնաք։ Ես ուզում եմ ասել, որ եկեղեցին մնացել է, իսկ դուք գնացել եք։ Այն, որ եկեղեցում առևտուրը ուզում էիք զարգացնել, չի լինելու։ Հայաստանի Հանրապետություն եկեղեցուն միայն աղոթատեղի է։ Այն, որ եկեղեցիները չէիք սարքում, այն, որ եկեղեցիները չէիք վերանորոգում, այն, որ, չգիտեմ, խաչքարերը ամբողջովին Նորատուսը գիտեք, խաչքարերի մի հսկա տեղ է, որտեղ աշխարհի բոլոր տերություններից գալիս են այնտեղ խաչքարերն ուսումնասիրել, այդ խաչքարերը պարկած էր, շուռեկած էր, այդ ձեր ժամանակվա բան եմ պատմում։ Այնտեղ անասունները արածում էին։ Հիմա այնտեղ բարեբախտաբար կա ցանկապատված տարածք, հուշարձանների պահպանության կոմիտեն բարեխիղճ